Արարատի խաղողագործները սպառնում են վաղը ճանը պարփակել, եթե չստանան դեռ 2 ամիս առաջ մթերված խաղողի գումարը։ Քաղցրաշենցի գյուղացիները պատմում են, ստիպված են եղել խաղողը շուկայականից շատ ցածր գինով հանձնել գյուղում գործող վինար ընկերությանը, հույս ունենալով, որ գոնե մինչև ամանոր կվճարվեն։ Այսինքն ո՞նց ենք ապրելու, իրանք ի՞նչ են մտածում, մենք ո՞նց ենք ապրելու։ Ինչ ուտեք, այս նարդի քարերը, ո՞նց վարձերը տանք երեխեքին։ Տոնացարա, թորնա ուզել, երեխանա ուզել, ուսանողա, քննությանա, վարձեր պետքա փակվի, ամեն մի ընտանիք իր պահանջ ունի, հետո մենք հայ ազգ ենք, սաղ տարին ընտանիքով ստեղծել ենք, պարազիտի նման չենք լսվել, այսօր փող եք ուզում, ստեղծել եմ նոր տարան եմ, ի՞նչ պետք է չանեմ։ Չկա այդպիսի աշխարհ մեջ երկիր, որ իր ժողովի արտադրանք տան թափի։ Գյուղի ակումբում նարդի ու շախմատ խաղացողները նաև կատակում էին։ Խաղատուն ենք բացել, որ կորցրած գումարները ետ բերենք։ Հաշած արատի վրա է խաղում։ Քաղցրաշենի 630 ընտանիքներից 430-ը խաղողագործությամբ է զբաղվում։ Գյուղացիները նշում էին, որ ունեցած ողջ գումարը ներդրել են այգիները զարգացնելու համար, սակայն աշնանը ստիպված են եղել բերքը հանձնել անգամ 40 դրամով։ Շահույթ չունեցանք գոնե տան, որքան ծախսել են, ասում էին։ Այն գինը, որ գործարանն էս տարի ընդունելը, ամբողջովին սենսացիա է։ Գոռում են վերևից, գոռում են, թե խաղողը այս տարի ես իմ հազարավոր տոննաներով ավելել է, բայց այդ հազարավոր տոննաները բերես նորից արեց ենգինը, որ 50 դրամով, 40 դրամով, 60 դրամով, ինչ ձևի մտքով անցավ, այդ ձևի ընդունին։ Գյուղացիները մի պահ վեճի բռնվեցին, մի մասը գործարանը տիրոջն էր մեղադրում, մյուսները կառավարությանը։ Պետք չունի, պիտի կողնի տեր կողնի գործարին, նա ֆինանսավորի ամեն ինչ անի, որպես այդ ժողովուրդը իրացնի, գործարանը իրացնի իր ապրանքը, բայց չեն կանգնում, դրա համար այսպես է, այդ գործարանը տեր ընդունել, հիմա ինչ անի, որից փոճարի, ումից առնի, վարք բերի, ուրեմն պիտի պետությունը կանգնի թիկունքին, այդ գործարանը սատար կանգնի։ Վինար ընկերության տնօրեն Ավետ Գալստյանը չցանկացավ նկարահանվել, սակայն պնդեց, որ գոնե այս տարի գյուղացուն չեն կարողանա վճարել, գումար չունեն։ Գործարարի խոսքով իրենք նախատեսված 500 տոննայի փոխարեն 3000-ն են մթերել վարչապետի ու մարզպետի խնդրանքը չմերժելու համար, արդյունքում 200 միլիոն դրամի պարտք են կուտակել, որը սակայն չեն կարող մարել, մինչև գինին վաճառքի դուրս չգա։ Երբ որ 500 տոննայից քանակը անցել է, ես բոլորին հայտարարել եմ, որ մնացած գումարները բոլորը կարող եք ստանալ մարտ, ապրիլ ամիսներին։ Ոչ մի ֆինանսական խնդիր չունի մեր ընկերությունը, բայց ոչ մի ընկերություն, եթե գան ասեն 4 ամիս առաջ մեր գումարները տվեք, չի կարող տալ։ Հանրապետությունում մի քանի գործարաններ են կարողացել մարել, մարտին եմ ասել, բայց կփորձեմ հնարավորինս ավելի շուտ տալ։ Արարացիները աջակցության խնդրանքով դիմել են կառավարությանն ու նախագահի աշխատակազմին։ Մթերող ընկերության տնօրենը ևս կառավարության օգնությանն է սպասում։ Ավելի բարձր ինստանցիաներից է կախված, որ աջակցեն։